Ելենա Արշակյանի «Սև արկղ» հեռուստասերիալը մեկնարկեց շատ մեծ աղմուկով և առաջին սերիան ունեցավ ավելի քան 700 000 դիտում։ Սերիալը 3 օդաչու ընկերների մասին էր, որոնք իրենց կյանքը նվիրել էին ավիաչվերթներին, սակայն քիչ անց սցենարիստները մոռացան, թե ինչի մասին էր սերիալը, և մոտ 10-15-րդ սերիայից սկսած մենք այլևս օդաչուների չենք տեսել։ Փոխարենը հեռուստադիտողը հասկացավ, որ «Սև արկղ» ասելով սցենարի հեղինակը ընդհանրապես նկատի չուներ ինքնաթիռի «Սև արկղը», այլ այստեղ մի խումբ մարդկանց կյանքի պատմություններ են, որոնք կապված են իրար հետ և որոնցից յուրաքանչյուրն ունի իր «Սև արկղը»։ Դժվար է ասել, ով ավել, ով մի քիչ պակաս գաղտնիք ունի, սակայն այն, որ Դրոյի քրոջ Անիի ամբողջ կյանքը մի մեծ սուտ ու գաղտնիք էր, դա իմացանք օրեր առաջ, երբ պարզվեց, որ Մաշը ոչ թե նրա քույրն է, այլ դուստրը։ Բացահայտվեց, որ տարիներ առաջ, երբ նրանք ընտանիքով ապրել են Սոչիում, նա հղիացել է ինչ-որ տղայից, իսկ հետո ամենայն հավանականությամբ խփվել է նրա կողմից, իսկ Անիի ու Դրոյի ծնողները թույլ չեն տվել, որ նա ազատվի երեխայից։ Փոխարենը շատ մեծահոգի քայլ են արել դստեր հանդեպ և որոշել են Մաշին ներկայացնել որպես իրենց երեխա, ու այդ մասին չի իմացել նույնիսկ Դրոն։ Ու հիմա, երբ արդեն բոլոր խաղակարտերը բաց են և Դրոն գիտի ճշմարտությունը, նրան տանջում է միայն մեկ հարց, թե ով է Մաշի հայրը։ Ոչ թե այն պատճառով, որ պարզապես ցանկանում է ծանոթանալ իր քրոջը խաբած մարդու հետ, այլ ցանկանում է նրան գտնել, որպեսզի նա դառնա Մաշի դոնորը։ Անին էլ կտրականապես դեմ է դրան, քանի որ Դրոյին ասում է, որ այդ մարդը նույնիսկ չգիտի, որ երեխա ունի։ Հեռուստադիտողին էլ է տանջում հարցը, թե ով է Մաշի հայրը։ Հետևորդները հարյուրավոր մեկնաբանություններ են թողնում մեր տեսանյութերի ներքևում, թե ով կարող է լինել Մաշի հայրը, և նշենք, որ այստեղ գերակշռում է միայն մեկ տարբերակ. Մաշի հայրը Նանեի եղբայրն է, Մուշեղը, և երբ Դրոն իմանա այդ մասին, միգուցե ժամանակավոր, բայց կարող է բաժանվել Նանեից, չցանկանալով կապ ունենալ Մուշեղի նման տղամարդու քրոջ հետ։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք ինչ եք մտածում, արդյոք Մուշեղը Մաշի հայրն է, գրեք մեկնաբանություն։